Amcam yazdı. Hoşçakalınız. Sevgili kuyler, ekberler. Baru ve kekken, Urahim'ımız ez testendüz. Yev, Urahim var. Her çapes, az ucuk bakı, hamarya. Ez takı yaganakın kalmak bir asilinel. Ak deroçe, il boğurnuzyan hamar, mezken ketabel. Urahim var. İrok bir asilinek. Garli asil ambuk çapas, basmak var. Kirakinga, որ միասին հավաքվենք, տիրոջը պաշտենք, միասին երգենք, տիրոջ խոսքը լսենք եւ միասին աճենք որպես եկեղեցի։ Եկեք ոտքի կանենք եւ երգենք, ահա մենք եկել ենք առջևը Տեր Հիսուս։ Եթե այսպես սա լինի մեր աղոթքը սիրելի քույրեր եղբայրներ, որ
ուզենանք տիրոջ հետ հանդիպել ամեն օր, ուզենանք իր հետ լինել եւ իր դվացողությունները վայելել։ Հիմա եկեք շարունակենք կարմիրա ոտքով, հետո ես մի երգ երգեմ։ Ով, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես որ մենք էլ ներում ենք մեր պարտապաններին, եւ մեզ փորձության մի տանիր, ապաչարից մեզ ազատիր, որովհետեւ քոնն է թագավորությունը, զորությունը եւ բարգավիճանս, ամեն։ Բարքին քեզ տալիս Տեր Աստված, շնորհակալ ենք այսօրվա համար, Տեր, շնորհակալ ենք, ներիր, խնդրում ենք մեր մեղքերը, Տեր Աստված, այսօրվա օրը մեր օգնի եւ լցրու քեզ նոր, լցրու հոգիները մեր քեզ նոր, Տեր Աստված, շնորհակալ ենք, Պարք եւ գոյություն քեզ, Տեր Աստված, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Քանի ոգի վրա եւս ուրախ երգենք, եկամասացի ուրախ, եկեք երգենք ուրախությամբ, սպասում ենք քեզ, Հիսուս մեր Տեր։ Եվ միասին կթերցենք առակացի գրքից։
Այն փաստը, որ գիտենք, որ Տերը շուտով գալու է, դա մեզ ուրախություն է տալիս։ Դա մեզ հույս է տալիս, որովհետև եթե իմանանք, որ մեր Տերը, չգիտեմ, ուրիշ կրոնների նման, ովքեր որ պաշտում են իրենց աստվածներին կամ չաստվածներին, ովքեր որ պաշտում են այն մարդկանց, ովքեր իրենց հոգևոր առաջնորդներ են, դրանք բոլորը մեռած են։ Բայց մենք գիտենք, որ մեր Տերը կենթանի է, մեր Տերը հարությունը առել և նորից գալու է։ Եվ հենց այդ գիտակցությունը մեզ տալիս է ուրախություն։ Եվ դա, եթե մեզ չի տալիս ուրախություն, պետք է աճենք և մեր ուրախությունը գտնենք դրա մեջ, որովհետև մեր կյանքը Քրիստոսի մեջ է պարփակված, և մեր կյանքը իմաստ չունի։ Եթե Քրիստոս չլիներ, մենք ժողքի մեջ չայրվելու ենք, բայց քան որ Քրիստոսը կա, նա մեզ փրկություն է տվել և խոստացել է, որ նա վերադառնալու է և իր հետ միասին թագավորելու ենք։ Շարունակենք առակած գրքի ընթերցանությունը, սիրելի քույր եղբայրներ, 14-րդ գլխից, պիտի կարդանք 17-ից 22 համարները։ Առակած 14, 17-ից 22։ Շուտ բարգացողը հիմարություն է գործում, իսկ նենգամիտը ատելի դառնում։ Միամիտները հիմարություն կժառանգեն, իսկ խորագետները գիտությամբ կպսակվեն։ Չարերը կխոնարվեն բարիների առաջ, իսկ աներավները արդարի դռների մոտ։ Աղքատն իր հարևանին էլ ատելի է, բայց հարուստին սիրողները շատ են։ Իր հարևանին անարգողը մեղք է գործում, բայց ով ողորմում է աղքատներին, երանելի է։ Չէ որ չարիք նյութողները պիտի մոլորվեն, իսկ բարություն մտածողների համար ողորմածություն և հավատարմություն կա։ Ամեն։ Շուտ բարգացողը հիմարություն է գործում։ Եվ սա մեր կյանքում տեսել ենք, որովհետև մարդու բարգությունը Աստու արդարությունը չի փնտրում, Հակոբոս առաքյալն ասում է։ Եվ նաև նույն առաքյալի նամակների մեջ ասում է, որ երբ որ բարգանաք, մեղք մի գործեք։ Եվ սա շատ դժվար բան է։ Եվ այն մարդը, որ իմաստություն չունի, այն մարդը, որ հիմար է, իր բարկությունից հիմարություն է գործում։ Եվ այնտեղ արդեն ինքը սկսում է լինել նենգամիտ, լինել մեկը, որ չի փնտրում Աստծո արդարությունը, լինել մեկը, որ չի մտածում, խոհեմ չի։ Եվ սա իրեն դարձնում է ատելի։ Նենգամիտը հենց այդ մարդն է, որ ոչ միայն մեղք է գործում, այլ իր միտքը և իր սիրտը անընդհատ չար բանի մասին են մտածում։ Մտածում են, թե ոնց անեն, որ դիմացինին կծի, հայերեն լեզվով ասած, որտև նա դրա մեջ իր ուրախությունը գտնում։ Բայց այդ մարդը հիմար է, սիրելի քույր և եղբայրներ, և առակը դա է մեզ ուզում սովորեցնել, որ հիմարության մեջ ատելություն կա։ Այն մարդը, որ հիմար է, նա ատելի է։ Եվ կարծում եմ, սա մենք տեսնում ենք մեր աշխարհում, մեր առօրյայում։ Շատերն են գալիս ասում, որ այս մարդը զզվելի, չեմ սիրում իրան։ Ինչու՞ չես սիրում։ Մարդը կարող ասի, չեմ սիրում, որովհետև հիմար է, որովհետև նորմալ չի խոսում, նորմալ բաներ չի մտածում։ Իր ուշքն ու միտքը մենակ ինքն է, հպարտությունն է, գոռոզությունն է, իր ուշքն ու միտքը միայն իր շահն է, և իր ուշքն ու միտքը միայն անիմաստ դուրս տալն է, անիմաստ խոսելն է։ Եվ ամենավտանգավոր բան այն է, երբ որ դու նրա հետ փորձում ես ինքան խոսես, ու բոլորի հետ ես ալինում, երբ որ փորձում ես խոսաս ու հանկարծ կոպիտ եմ ասում, իր պոչից քաշես, նա բարկանում է, և մեջի ինչ կաչկա դուրս է գալիս։ Սա ամենավտանգավոր
պահն է մարդու համար, կարծեմ, որ դրանից շատ բան կարա փոխվի։ Կարան փչանան հարաբերություններ, կարա պատրվի քո դեմքը, և դու կարող ես պարզապես ցույց տալ, ով ես դու իրականում։ Դրա համար, սիրելու քերեվ եղբայրներ, երբ որ բարկանում ենք, ուշադիր լինենք, խոհեմությամբ վարվենք և իմաստությամբ վարվենք, որովհետև համբերությունը շատ ավելի լավ է, քան չգիտեմ աճաբարելը։ Երբ որ բարկանում ենք մի պահ, փորձենք ինքներս մեզ զսպել, մտածել ինչ ենք խոսելու, և հենց այդ մտածելը ցույց է տալիս, որ մենք փնտրում ենք իմաստություն, չենք փնտրում հիմարություն։ Միամիտները հիմարություն կժառանգեն, իսկ խորագետները գիտությամբ կպսակվեն։ Բոլոր մարդիկ ինչ-որ բան ժառանգելու են։ Մեկը կժառանգի հիմարություն, մեկը կժառանգի իմաստություն, բայց նայես ում ես հետևում։ Եթե մեր կյանքում մենք հետևում ենք միամտությանը, այդ միամտությունից ժառանգելու ենք հիմարություն։ Եվ այս ժառանգությունը նաև գալիս է նախկիններից, Ադամից և Եվայից։ Իրենք էլ միամիտ են, իրենք չմտածեցին, երբ որ Սատանան փորձեց իրենց խաբել, իրենց հաճելի թվաց այդ ամեն ինչը։ Նրանք խաբնվեցին և առանց մտածելու գնացին այդ քայլերը, և այսօր մարդկությունը տեսնենք, որ մեղքի մեջ է։ Եվ այդ մեղքը հիմարություն է ծնում, այդ մեղքը նենգություն է ծնում։ Բայց այն մարդը, որ խորագետ է, որ խոհեմ է, որ մտածում է, որ սիրում է գիտությունը, որ սիրում է իմաստությունը, դա իրեն համար թագ է լինելու, պսակ է լինելու, որ իրեն հարգանք է, իրեն պատիվ է, և շրջապատի մեջ կարող է լույս լինել։ Մենք որպես քրիստոնյաներ, որպես լուսատուներ պետք է փայլենք այս աշխարում, և մենք չենք կարող փայլել, չենք կարող այդ լույսը տալ Քրիստոսի, եթե մեր մեջ չկա խորագիտությունը, եթե մենք չենք սիրում իմաստությունը, եթե մենք չենք պնտրում Քրիստոսի մեջ այդ իմաստությունը։ 19-րդ համարը ասում է. «Չարերը կխոնարհվեն բարիների առաջ, իսկ աներավները արդարի դռների մոտ»։ Շատ պատմություններ կան Աստվածաշնչում սրա մեջ, և առաջին դեպքը, որ հիշում եմ, սա է, որ Հովսեփը, երբ որ դարձավ բարձրաստիճան, իր առջև խոնարհվեցին և փարավոնը, և իր եղբայրները։ Բայց և իր եղբայրները չարություն են արել իր առաջ, եկավ այն պահը, որ իրենք խոնարհվեցին արդարի առաջ, որտև Հովսեփը տիրոջ առջև արդար էր։ Ինչքան փորձություններով անցավ և ինչքան գայթակղություններով անցավ, բայց նա հավատարիմ մնաց Աստծուն։ Նրան փարավոնի կինը ուզում էր իր հետ պարկեսնել, բայց նա չուզեց, որտև դա արդար չէր, դա ճիշտ չէր, և սրանով իր արդարությունը երևաց։ Եվ սրա համար Աստված նրան բարձրացրեց, և այն մարդիկ, ովքեր որ իր դեմ չարություն էին անում, իր առջև խոնարեցրեց։ Եվ այսօր մենք սա տեսնում ենք մեր կյանքում, մեր շրջապատում, որ չարությունը շատ է, և անընդհատ փորձում են մարդկանց վայր գցել չարերը, փորձում են նեղել, գողական աշխարհում փորձում են ամենամարդ իրենը դնել։ Երբ որ նոր էինք եկել Սիրիայից, ես այս ամեն ինչը տեսել եմ, որ իրենք փորձում են, չգիտեմ ասել, որ մենք ենք ստեղ, ինչ ուզենք էտես անելու ես կոմենքում, բայց այդպես չի։ Երբ որ ես ճանաչեցի Աստծուն, այդ մարդիկ ուղղակի քաշվեցին, այդ մարդիկ այլևս չեն կարող նույն ձև խոսել, ինչպես որ առաջ են խոսում, որտև ես իմ հույսը դրել էի Քրիստոսի վրա, իմ Աստծո վրա, և ես փորձել էի համբերատար լինել այդ ամեն ինչի մեջ, և Աստված ինձ սովորեցրել է լինել վստահող Քրիստոսին։ Եվ այսօր այդ մարդիկ շատ ավելի տարբեր են, քան երբ որ սկզբում էին։ Եվ պահը գալու է Քրիստոսի գալստով, երբ որ արդարները փառավորվելու են։ Արդարները մենք ենք, արդարները եկեղեցին է, Քրիստոսի արյունով, ոչ թե մեր ջանքերով, ոչ թե մեր շնորհով, այլ Աստված մեզ տվել այդ արդարությունը արդեն։ Ուղղակի մի քիչ ժամանակ համբերենք, երկեցինք, ուրախությամբ սպասում ենք քեզ, Հիսուս մեր Տեր, և այդ սպասումը, որ կա մեր մեջ, դա մեզ պետք է ավելի ձգի, ավելի հաստատ պահի,
որպեսզի վստահենք Քրիստոսին եւ չարերի գայթակղություններին չտրվենք, հիմարի խոսքերին չտրվենք, լինենք իմաստուն եւ լինենք խոհեմ։ 20-րդ համարը ասում է, աղքատն իր հարևանին էլ ատելի է, բայց հարուստին սիրողները շատ են։ Երբ որ մարդ մի պահ հարուստ է լինում, հետո աղքատանում է, միանգամից ատելի է դառնում իր հարևանին եւ անգամ իր մոտիկ ընկերը կարող էր են թողնել։ Ինչու՞, որովհետեւ շահ չունի։ Որովհետեւ հիմա բոլորը սիրում են հարուստին, որտեղ շահ կա, այնտեղ մարդկությունը հավաքված է։ Որտեղ հաց կա, այնտեղ կաց կա։ Հա, ուր հաց, ոն կաց։ Մենք ասում ենք ոն կաց, դրա համար այդպես հիշեցի։ Եվ սա իրականություն է։ Ցավալի իրականություն է, բայց այդպես է։ Սա Աստծո խոսքին անհանգստություն է, սիրելի քույր եղբայրներ, որովհետև Քրիստոսը ինքը աղքատների ընկեր էր, ինքը մեղավորների ընկերն էր, ինքը նստում էր աղքատների հետ հացեր ուտում, մեղավորների հետ հացեր ուտում, եւ մենք պետք է նույն ձև լինենք, չսիրենք միայն հարուստին, սիրենք բոլորին, եւ աղքատին եւ հարուստին, որովհետև Աստված արդար է, որ եւ աղքատի եւ հարուստի վրա անձրև է թափում, երկուսին էլ ուտելիք է տալիս, մենք ով ենք, որ նույն ձև չվարվենք։ Եվ սա իմաստության հետևանք է։ Եթե չունենք իմաստություն, սա չենք կարող գիտակցել։ Իր հարևանին անարգողը մեղք է գործում, բայց ով ողորմում է աղքատներին, երանելի է, նորից նույն միտքն է։ Եթե անարգում ես հարևանիդ, որովհետև ինքը չգիտեմ աղքատ է կամ թույլ է, դու մեղք ես գործում, որովհետև Աստված ասեց՝ սիրիր քո դրածին, սիրիր քո ընկերը, քո անձիդ պես։ Երբ որ սկսենք մեկս մյուսի մասին մտածել եւ իրար պարտական լինենք միայն սիրով, այն ժամանակ կկատարենք տիրոջ պատվիրանը, բայց երբ որ ատելություն կա, սա իրականություն չի դառնում, ավելին սա մեղք է։ Ատել հարևանին կամ ատել աղքատին ու սիրել հարուստին, սա մեղք է։ Չէ՞ որ չարիք նիթողները պիտի մոլորվեն, իսկ բարություն մտածողների համար ողորմածություն եւ հավատարմություն կա։ Ոչ միայն չարիք անելը, այլ նաև նյութելը, չարիք մտածելը արդեն իսկ մոլորություն է, որովհետև ինքդ մի օր կամ չար մարդը մի օր իր սարքած չարության մեջ ընկնելու է։ Դրա համար թող Տերը իմաստուն տա մեզ, սիրելի քույր եղբայրներ, որ լինենք բարություն մտածողներ, իմաստություն սիրողներ, որովհետև մեր համար կլինի ողորմածություն և հավատարմություն, և Աստված նույնն է երեք այսօր և հավիտյան, և նա մեզ հետ է, երբ որ կատարենք իր պատվերները։ Հաղոթենք։ Սիրելի Հայր, շնորհակալ ենք քեզ, փառք ենք տալիս քեզ, որ կարող ենք քեզ հետևել, որ այս աշխարհի վրա ունենք լավագույն օրինակ, ինչին պետք է հետևենք։ Տվեցիր Քրիստոսին, բարձրագույն քահանայապետին, որին պետք է նայենք մեր հավատքը չկորցնելով։ Օգնիր Տեր մեզ, որ կարողանանք սիրել քո խոսքդ և քո խոսքի մեջ փնտրենք իմաստությունը, որ լինենք համբերատար, լինենք խոհեմ, լինենք խելացի, լինենք սիրող, և այս ամեն ինչը կարող ենք ունենալ միայն, երբ որ քո հետ ուժեղ հարաբերություն ունենանք, պինդ հարաբերություն ունենանք։ Դրա համար օգնիր, որ հասկանանք, որ մենք քեզանից պետք է կարճաս լինենք, և քո մեջ փնտրենք մեր կյանքի հաջողությունը, որպեսզի կարողանանք փայլել, որպեսզի կարողանանք լինել քո դեսպանները և անել այն գործը, որի համար մեզ կանչել ես։ Օրդին մեզ Տեր Աստված, օգնիր մեզ, փոխիր մեզ, մխիթարիր, զորացրու և բարձրացրու, բժշկիր հիվանդներին, որովհետև դու զորավոր Աստված ես, և քեզ ենք վստահել ամեն բանում, քեզ ենք նվիրում մեր կյանքը։ Դրա համար փառավորվիր մեր երգերով, մեր կյանքով և այն խոսքով, որ այսօր քո զվակը պետք է փոխանցի, օրդնի նրան և նրա շուրջ իր միջոցով մեր հետ խոսիր, որպեսզի լսենք և կատարենք քո կամքը, որ բարին է, հաճելին և կատարյալը։ Ամեն։ Շարունակենք եւս մեկ երգով, երբ որ նա ամպերով վերադառնա։
հավատացում երկրի վրա, հրաման ասում ենք շուտով եկուր Տեր, սպասում ենք քեզ։ Հիմա մեր հանգանակությունը կանենք և ես մեկ երկ երկենք և երկը որպես աղոտք առաստված բարձրացնենք ասելով Տերը իմ հովիվն է, կարոտություն պիտի չունենամ, թեև մաղան շուքի ծորով են անցնեմ, չեմ վախնա ոչ մի բան։ Եկեք աղթեն և պատրաստենք լսել է տիրոջ խոսկը։ Մեր եկդավոր և պարավորյալ հայրը, շնորհակալ ենք այս օրվա համար, այս տերունական օրվա համար, որ առիթը տվեցին մեզ, որպեսի կարողանանք միասնաբար քեզ պաշտել, քեզ պարաբանել, քո Սուրբ անունը մեծարել։ Պարգենք տալիս քեզ քո մեծ գործերի համար և մանավանդ այն մեծ գործի համար, որ կատարեցիր խաչի վրա և մեզ փրկություն տվեցիր, արդարացրեցիր, մեր մեղքերը վերցրիր քո վրա և հիմա կանգնում ենք քո առաջ որպես քո արդար զավակները։ Պարգենք քեզ տալիս բոլոր երեխաների համար, աղոթում ենք նրանց համար, որպեսզի նրանք էլ քո խոսքերով ապրեն, քայլեն և շնչեն։ Աղոթում ենք, որ նրանց էլ առիթը տաս, որպեսզի կարողանան մի օր քեզ դառնալ, ապաշխարել և քո անունը մեծ արել։
Շնորհակալ ենք այս դիվրատությունների համար, խնդրում ենք, որ դես դրանք և օդո օգտագործվեն միայն քո պարքի համար։ Հիմա խնդրում ենք, որ մեր մտքերը և մեր աչքերը ուղես դեպի քեզ, լսելով քո խոսքը, որ տալիս ես մեր եղբորը միջոցով, առաջնորդին նրան քո Սուրբ Հոգով, տուր նրան իմաստություն, որպեսզի նաև փոխանցի մեզ քո խոսքերը, որի միջոցով էլ մենք կարողանանք ապրել և սնվել։ Այս բոլորը հաղորդում ենք և խնդրում ենք միայն քո որդու Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Բարքացուն սիրելի եղբայրներ, քույրեր, այս գեղեցիկ օրվա համար պիտի միասին շարունակենք նայելու Եփեսացիս նամակը։ Մենք միասին, երբ որ լինում է ժամանակը, երբ որ ես եմ փոխանցում Աստծո խոսքից, այդ ժամանակ նայում ենք Եփեսացիս նամակից, և մենք միասին նայել ենք, սերտել ենք, հասել ենք միջև Եփեսացիս նամակի առաջին գլխի, միջև 11 համարը, մենք եկել ենք 10 համարը, այսօր պիտի միասին շարունակենք նայել Եփեսացիս նամակի արդեն 10 առաջի գլխի 11 համարից, մինչև նայելու ենք միասին 14 համարը։ Եթե ձեր հետ ունեք Սուրբ գրքեր, բացեք, որպեսզի միասին կարողանանք հետևել Աստծո խոսքին և օրհնվենք այն բոլոր օրհնություններով, որ կան Աստծո խոսքի մեջ։ Թեման, որը որ այսօր մենք պիտի միասին նայենք, դա Աստծո ժառանգության երաշխիքն է։ Թեման՝ Աստծո ժառանգության երաշխիքը, և մենք այս հատվածի մեջ պիտի նայենք բոլոր այն հիմքերը, որ կան, որոնք որ այս երաշխիքի մասին խոսում են և փաստում են։ Ամբողջ պատգամի ընթացքում մենք պիտի նայենք այսօր 3 քայլեր։ Առաջինը պիտի նայենք մեր ժառանգության հիմքը, ես սկզբում ասեցի թեման՝ Աստծո ժառանգության երաշխիքը, և երաշխիքը բաղկացած է 3 մասերից։ Ժառանգության հիմքը պիտի նայենք, այն ժառանգությունը անթարան, որ Աստված մեզի տվել է, պիտի առաջինը նայենք ժառանգության հիմքը, երկրորդը մենք պիտի նայենք ժառանգության երաշխիքները, և երրորդը մենք պիտի նայենք ժառանգության նպատակը։ Այս ճշմարտությունները տեսնելու համար եկեք բացենք Եփեսացիս նամակը, առաջին գլուխը, միասին պիտի կարդանք առաջին գլխի 11-ից 14 համարները։ Պողոս առաքյալը գրում է. «Որով էլ ստացանք ժառանգություն, մենք Աստծուց որոշված լինելով, նրա հառաջադիմության պես, որ ամեն բան հաջողվում է իր կամքի խորհուրդներին պես, որ մենք գովասանքը լինենք նրա փառքի, որ առաջուց մեր հույսը Հիսուս Քրիստոսի վրա ենք դրել, որ նրանում և դուք, երբ որ հուսացաք, երբ որ ճշմարտության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը, որին էլ որ հուսացաք, խոսմունքի Սուրբ Հոգովը կնքվեցաք, որ մեր ժառանգության գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը, նրա փառավոր գովասանքի համար»։ Եկեք կարճ աղոթենք։ Մեր եկնավոր Հայր, մենք ես փառք ենք տալիս գեղեցիկ օրվա համար, շնորհակալ ենք քո խոսքերիդ համար, որ մեզ թողել ես, հիմա խնդրում աղաչում ենք, որպեսի մեզի օրհնես, իմաստություն տաս և օգնես, որպեսի այն ժառանգությունը, այն օրհնությունները, որ թողել ես քո խոսքիդ մեջ, մենք տեսնենք և այդ օրհնություններով հարաստանանք և անոնք փառավորենք, Տեր ջան, օրհնի ներկա եղբայր քույրերիս, օրհնի մեր հետևող եղբայր քույրերին և բոլոր մարդկանց, ովքեր որ համացանցով մեզ հետևում են, օրհնիր, դու եղիր ես պատգամի կենտրոնում և դու փառավորվիր։ Խնդրում ենք մեր փրկչի մեր թագավորի Հիսուսի անունով, ամեն։ Եթե դուք հիշեք, ես իմ պատգամների ժամանակ մի քանի անգամ ասեցի, երբ որ Եփեսացիս նամակի մասնավոր Եփեսացիս նամակի սկզբի ժամանակ, երբ որ ես ներածական մասի մեջ, ես ասացի այն մասին, որ մենք հավատացյալներ ունենք ժառանգություն։ Եվ այս ժառանգության մասին երբեմն մոռանում ենք,
այս ժառանգության մասին երբեմն մենք մոռանում ենք եւ շատ անգամ մեր երկրավոր կյանքը հոգեորապես լեցուն չի լինում։ Ինչի՞, որովհետեւ հոգսերը շատ են, նեղությունները շատ են, դժվարությունները շատ են եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը առանց դժվարությունների նեղությունների կյանք մեզի չէր խոստացել, այլ ինքը ասել է դժվարություններ, նեղություններ պիտի ունենաք, որովհետեւ ինքը անգամ ունեցավ եւ ինքը ասել ես դալա շիվ էի, եթե ես ունեցա, դուք էլ պիտի ունենաք։ Ու Պողոս Արաքյալը ասում է, որ ամեն մարդ, ով որ ցանկանում է աստվածպաշտության կյանքը ապրել Հիսուս Քրիստոսում, պիտի նեղություններ, դժվարություններ կրի։ Եվ այդ նեղությունները, դժվարությունները շատ անգամ մեզի Աստուն մոտիկ ասնալու փոխարեն հերվածնում են Աստուց, Աստուն վազելու, Աստուն դառնալու, Աստու խոսքը, Աստու աղցուն աղոթելու, Աստու խոսքի մեջ փնտրելու Աստու պատասխանները շատ անգամ տկարանում է։ Սրա համար հավատացյալներս շատ անգամ մոռանում ենք այն ժառանգությունը, որ մենք ունենք Հիսուս Քրիստոսի մեջ։ Մեր ֆոկուսից շատ անգամ Քրիստոսը եւ իր խաչը հեռանում են։ Մեր եկեղեցին կոչվում է կենտրոն, չէ՞։ Կենտրոն չի կոչվում նրա համար, որտեղ կենտրոն համայնքում է գտնվում։ Կենտրոն կոչվում է նրա համար, որտեղ կենտրոնում Քրիստոսն է, կենտրոնում Քրիստոսի խաչն է, կենտրոնում ավետարանն է, կենտրոնում Հիսուս Քրիստոսն է։ Սրա համար մեր կենտրոնացումը պիտի լինի Հիսուս Քրիստոսի վրա ուղված։ Երբ որ ես ասացի այդ խոսքը, որ շատ անգամ մենք մեր մտա հորիզոնից կորցնում ենք, մեր ֆոկուսից կորցնում ենք Հիսուս Քրիստոսը եւ ավետարանը, հիշեցի մի հատ դեպք, երբ որ բանակում, մենք բանակում ամեն չորեքշաբթի օրերը զենքը մաքրելու օր ունեինք։ Եվ ունենք նաև կրակային օրեր, երբ որ մենք այդ ձերքն ստուգում էինք։ Եվ գիտեք, երբ որ մեր սպաները կազմակերպում էին մեր համար կրակային օրեր, այդ կրակային օրվա ժամանակ ստուգվում է երկու կարևոր բան։ Ստուգվում է թե զենքը, թե նաև զինվորը, որ այդ զենքը պիտի կիրառի։ Շատ անգամ ես դեպքեր եմ տեսել կրակայինների ժամանակ, երբ որ մեզի տանում էին ստրելվիշ, որ օֆիցերները տեսնում էին, որ զենքը սխալ է կրակում, գալիս էին, վերցնում էին զինվորի ձերքից, զինվորին սահմանափակ փամփուշներ էր հասնում, որ այդ զենքի մեջ պիտի լինի, որ ինքը այդ կրակային ժամանակ կրակի։ Բերում էին եւ ավելորդ փամփուշներ էին ավելացնում զենքի մեջ զենքը ստուգելու համար։ Եվ շատ անգամ հիշում եմ, որ մեր օֆիցերները ասում էին, որ այս զենքը պիտի տարվի ստուգման, որովհետեւ իրենք ասում էին, որ նշանակետից ընկած է։ Իրենք խոսք ունեն, ասում են՝ վիվերկայից ընկած է զենքը։ Զենքը ինքը ունի բոլոր կարողությունները ճիշտ կրակելու, բայց ինքը շեղված է, այսինքն եթե հմտությունները ունենա էլ զինվորը, չի կարա ճիշտ կրակի, որովհետև զենքը շարքից դուրս է եկել։ Զենքի այդ հատուկ համակարգը, որ կա իր վրա դրած, որ ինքը պիտի նշան բռնի եւ ուղի խփի, նշան բռնողը գուցե ճիշտ է բռնել, բայց ինքը ծուրա խփում, որովհետև զենքը իր թիրախից շեղված է։ Սրա համար երբ որ մենք էլ կյանքի դժվարությունների, նեղությունների ժամանակ մեր մտահորիզոնից հանում ենք խաչը, հանում ենք Քրիստոսին, հանում ենք կենտրոնը, որը որ պիտի լինի Քրիստոսը եւ իր ավետարանը, մենք շատ անգամ փոստ ենք կրակում։ Ինչի՞, որովհետեւ կենտրոնանում ենք խնդրի վրա, խնդրի վրա, մոռանալով, որ այդ խնդրը, խնդիրը ժամանակավոր է, եղբայրս եւ քույրս։ Դժվարությունները, նեղությունները ժամանակավոր են։ Մենք Ուկրաինայում մի սիրելի եղբայր ունենք, երբ որ նեղությունների, դժվարությունների մասին խոսում ենք եւ ասում ենք, այս դժվարությունը կա, այս դժվարությունը կա, այս խնդիրը կա, հետաքրքիր մի հատ հումորի պահ ունի։ Ասում եմ, եղբայրս, քույրս, մի նեղվիր։ Այդ դժվարությունը, խնդրը առաջիկա 100 տարվա մեջ է։ 100 տարի կանցնի եւ խնդրը կանցնի, այսինքն ուզում եմ հիշացնել, որ խնդրը ժամանակավոր է, կյանքը ժամանակավոր է, նեղությունները, դժվարությունները ժամանակավոր են եւ Աստված նպատակ ունի այդ դժվարությունների միջոցով, որպեսզի մենք մեր ժառանգության մասին մոռանանք, մոռանանք Աստծո խոսքի մասին եւ երաշխիքների մասին, որի մասին քիչ առաջ մենք կարդացինք։ Պողոս Արաքյալը ցույց է տալիս այս հատվածի մեջ այն հիանալի ժառանգությունը, բացարձակ ժառանգությունը, որ մենք ունենք Քրիստոսի մեջ։ Այն արժենքները, որոնց մասին հիշեցնում է Պողոս Արաքյալը, հիանելի են եւ հանդիսանում են քրիստոնյայի սեփականությունը կամ խոստումը, որը որ մի օր անպայման պիտի իրականություն դառնա։ Արաքյալը ընդգծում է մեր հնարավորությունները մի ակնթարթի մեջ եւ ցույց է տալիս աստուօրինությունները, այն բոլոր պարտավորությունները, բոլոր առավելությունները եւ բոլոր այն օրինությունները, որ մենք տեսնում ենք այստեղ քրիստոնյայի կյանքում իրականանալու են, որովհետեւ սրանք խոստացված են Աստծո կողմից, խոստացված են իր որդի Հիսուս Քրիստոսի մեջ եւ դրանք ապահով են։ Մարդկանց բնորոշ է խոստանալ եւ չկատարել, խոստանալ եւ չանել։ Գիտեք, շատ ու շատ անգամ իշխանությունները մեզի խոստումներ են տալիս,
Ընդդիմությունը, խոսալով հակառակ իշխանության, նաև խոսում է հակառակ բևեռների մասին, քաղաքական խմբավորումները մեզի խոստումներ են տալիս, գովազդատուները, գովազդի ժամանակ մարդիկ խոստումներ են տալիս, բայց շատ անգամ իրանց կողմից գովազդված ապրանքը չի հանդիսանում այն թանկ, լավ և օգտակար, ինչ որ իրանք շատ անգամ մեզի խոստանում են։ Միշտ մեզ խոստանում են, խոստումներ են տալիս, աշխատողները խոստանում են, աշխատատուները խոստանում են իրենց աշխատողներին, աշխատավարձ, քիչ ժամեր, հետո այդ խոստումները խախտում են, աշխատատուն խախտում է իր խոստումները, աշխատողները խոստանում են, որ կանեն իրենց աշխատանքը լավ մակարդակի և շատ անգամ խոստումները խախտվում են, եկեղեցու անդամները խոստումներ են տալիս, անգամ անդամագրեր են ստորագրում և ոչ միշտ են հավատարիմ այդ խոստումներին, ցավոք սրտի հովիվներ, առաջնորդներ, միսիոներներ խոստանում են անգամ բարձր ամբիոններից մարդկանց բաներ, որոնք ասող խոսքը չի խոստացել, խոստանում են բաներ, որոնք որ չեն կարող իրականացնել։ Շատ անգամ ամուսինները խոստանում են կանանց, չէ՞, կանայք ամուսիններին, անգամ երբ որ լինում ապասակադրությունը, երբ որ տղամարդ ասում է Տեր եմ, միշտ չի որ Տեր է, երբ որ կանայք ասում են հնազանդ եմ, միշտ չի որ ստացվում հնազանդ լինել, ծնողները խոստումներ են տալիս երեխաներին, և շատ անգամ ասում են, չէ՞, խելոք մնա կանֆետ կառնեմ, խելոք մնա մեքենա կառնեմ, երբ որ մեծանում է երեխան, արդեն խոստումներն էլ է արդեն ավելի ճոխ դառնում, և մարդիկ խոստանում են, և ցավոք սրտի ծնողները խոստանում են և մոնոկուլացիա են ենթարկում երեխաներին, եթե խելոք մնաց ասպես կանեմ, խելոք չմնաց կզրկվես, և այլ։ Նույնն էլ երեխաները տալիս են խոստումներ ծնողներին, որ խելոք կմնան, որ լավ կսովորեն, բայց ցավոք սրտի միշտ չի ստացվում այդ խոստումները իրականացնել։ Շատ մարդիկ բարի շարժարիքներից, բարի նպատակներով խոստումներ են տալիս, բայց չունենալով հնարավորություն այդ խոստումները չեն կատարում։ Բայց ցավոք սրտի կան նաև շահադիտական մղումներից խոստումներ, և ի վերջո մարդիկ տեսնում են, որ մարդը հուսալի չի և իր խոստումները չի կարող լինել հիմնավոր։ Եվ այս կամ այն պատճառով մարդը խախտում է իր խոստումը և նաև խախտված է տեսնում իրեն տրված խոստումները։ Բայց շնորհակալություն Աստծուն նրա համար, որ իր խոստումները ոչ միայն կապ չունեն մեր խոստումների հետ, նա միշտ կատարում է բոլոր իր խոստումները։ Մի անգամ Հիսուս Քրիստոսը ասեց, «Եթե անգամ դու կուրանաք, ես հավատարիմ կմնամ, որովհետև իմ անձը ուրանալ չի կարող, իր բնության մեջ չկա խոստանալ չանել, ասել չանել, կամ խաբել, կամ ծուր շարարիթով մարդուն ինչ-որ բան խոստանալ»։ Այն խոստումները, որ տրված են մեր երկնավոր հոր կողմից մեզ, որոնց մասին խոսում է այս Աստվածը, հիշեցնում է Պողոս Առաքյալը, ոչ միայն հիանալի են, այլ նաև հավաստի և անսասան։ Աստծո խոստումները անսասան են, Աստված ինչ խոստացել է, հավատարիմ կերպով արել է, չնայած մարդու արժանիքներին, չնայած մարդու հավատարիմ կամ անհավատարիմ գտնվելուց։ Եվ մեր Տերը անփոփոխ է, մեր Աստվածը անփոփոխ է, և իր խոստումները անփոփոխ են։ Աստված երեկ, այսօր և հավիտյան նույնն է, Քրիստոսը չի փոխվում։ Մենք երանելիների Աստծո հետևից են գնում, և երանելի են կոչվում այն պատճառով, որտեղ երանելի Աստված ունենք, որը չի փոխվում, որը եղանակից չի փոխվում, որը քաղաքական իրավիճակների փոխվելիս չի փոխվում, որը պատերազմը խաղաղություն վերածվելիս չի փոխվում, ինքը նույնն է և ինքը անսասան է։ Մենք այս հատվածի մեջ տեսնում ենք, որ Պողոս, այս գիտեք, այս 11-ից 14 համարները, որ մենք կարդում ենք, Պողոս Առաքյալի ամենաերկար արտահայտության մեջ է գտնվում։ Աստվածաշնչում կա մի արտահայտություն, Եփեսացից, եթե ձեր մոտ առաջին գլուխը բացված է, առաջին գլխի 13-ից 14 համարները մի նախադասություն է։ Այստեղ թարգմանիչները թարգմանել են, և 9 համարի մեջ են ներգրավել Պողոս Առաքյալի մի նախադասությամբ ածված միտքը։ Այստեղ Եփեսացից 1-ի 13-ից 14-ում գրված է Աստվածաշնչի ամենաերկար նախադասությունը։ Եվ այս երկար նախադասության մեջ Պողոս Առաքյալը հասցնում է թե ողջունել, թե մեզի քաջալերել, թե նաև աստվածաբանական ճշմարտություններ փոխանցել։ Եվ Պողոս Առաքյալը այս հատվածի մեջ բացում է իր սիրտը, փառաբանությունը առ Աստված, և անսահման շնորհքը և խոստումները, որ Աստված մեզի տվել է։ Եվ Հայր Աստծո երաշխավորումն է այստեղ ցույց տալիս խոստումների վերաբերյալ, որ տվեց իր զավակներին, նրանք անպայման կստանան ամբողջական և լիարժեք ժառանգություն Հիսուս Քրիստոսում, ճիշտ այնպես, ինչպես որ Աստված օրնեց մեզ, այ մենք, տեսեք, կարդացեք
առաջին գլխի 3-րդ համարը օրինալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարը, որ օրնեց մեզ ամեն երկնային օրնություններով, հոգեվոր օրնություններով։ Շատ անգամ մենք Աստծո սպասում ենք ժամանակավոր, նյութական, առողջության հետ կապված, աշխատանքի նյութի հետ կապված օրնություններ, բայց այստեղ 3-րդ համարի մեջ ասում է, օրինալ է Աստված, որ մեզ օրնեց բոլոր երկնային օրնություններով։ Եթե երկրավոր, ժամանակավոր, մարմնավոր օրնությունները մեր կյանքում քիչ են, սա մեզ չպիտի հուսահատանեն։ Սա մեզ չպիտի հանեն հավասարակշռությունից եւ անվստահություն սեմանեն Աստծո եւ իր խոսքի եւ իր անթարամ ժառանգության նկատմամբ, որտեւ Աստծո օրնությունները պահված են մեր համար երկնքում։ Աստված երկրի վրա էլ օրնում է մարդուն, երկրի վրա էլ մարդուն ուրախացնում է, բայց մեր ամենակարևոր օրնությունները այստեղ երկրի հետ կապ չունեն։ Մեր սիրտը, մեր միտքը, երբ որ կապվում է հողի հետ, Ադամն ու Եվան, երբ որ մեխանչեցին, հողի հետ, գետնի հետ շատ կապվեցին, եւ այդ մեղանչական բնությունը փոխանցում են մեզ, եւ մենք էլ շատ անգամ այդ հողի հետ, աշխատանքի հետ, տան հետ, մեքենայի հետ, ինչ որ նյութական բաների հետ շատ կապված ենք եւ մոռանում ենք Աստծո ժառանգության մասին։ Եվ եկեք տեսնենք առաջին կարևոր ճշմարտությունը՝ ժառանգության հիմքը։ Մեր ժառանգությունը անուղակի չի տրված մեզի։ Մեր ժառանգությունը հիմք ունի, եւ մենք տեսնում ենք ժառանգության հիմքը առաջին գլխի 11-ից 13 համարները, եկեք նայենք առաջին ճշմարտությունը։ Եփեսացի առաջին գլխի 11-ից 13-ը եկեք ընթերցենք։ Որով էլ ստացանք ժառանգություն, մենք առաջուց որոշված լինելով, նրա հրաչադրության պես, որ ամեն բան հաջողվում է իր կամքի խորհուրդների պես, որ մենք գովասանք լինենք նրա փառքին, որ առաջուց մեր հույսը Հիսուս Քրիստոսի վրա ենք դրել, որ նրանում եւ դուք հուսացած, երբ որ ճշմարտության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը։ Նայեք, այսպես Պողոս Առաքյալը ասում է, որ մեր ժառանգությունը հիմք ունի։ 11 համարի սկիզբը, որով է ստացանք, որովը ով է, ումով ստացանք, մեր ծնողներով, մեր բարեկամներով, մեր ջանքերով, մեր բարեգործներով, որով, Քրիստոսով, այստեղ Պողոս Առաքյալը նկատի ունի, որ Քրիստոսով, Հիսուս Քրիստոսում է հանդիսանում հիմքը եւ աղբյուրը մեր ժառանգության։ Քրիստոսից դուրս մարդը կարող է ստանալ Աստծո միմիայն, վերջնական հավիտենական դատաստանը։ Աստված ուղարկում է, գիտեք, Աստված օրնություններ էլ է տալի ժամանակավոր։ Աստծո խոսքի մեջ մենք կարդում ենք Մաթեոսի ավետարանի մեջ, որ Աստված 5-րդ գլխի մեջ, որ Աստված ասում է ուղարկում է արևը, անձրևը, թե արդարներին, թե անբարիշներին։ Աստված ժամանակավորով օրնում է բոլորին, բոլոր մարդիկ, չկա երկրի վրա ապրող մի մարդ, որ ասի ես Աստծո կողմից օրնված չեմ, բայց կան հավիտենական օրնություններ, որ վերաբերվում է հավատացյալներին ու Աստծո եկեղեցուն, Աստծո ժողովրդին, եւ կան ժամանակավոր օրնություններ, որ վերաբերվում է բոլորին, թե եկեղեցուն, թե աշխարհին։ Բայց ի հոգեվոր օրնությունները նա շնորհում է միմիայն նրանց, որոնք նրանում են, այսինքն Քրիստոսում։ Գործ առաքելոց 4:12-ի մեջ մենք կարդում ենք, ասում է Պետրոս առաքելը, ասում է Ղուկասը, ասում է ներերություն, որովհետև չկա ուրիշ անուն մարդկանց տրված, որով կարելի լիներ փրկվել։ Մեզ մարդկանց տրված է մեկ անուն՝ Հիսուս Քրիստոս, որով որ կարելի է փրկվել։ Եվ այս հատվածի մեջ, որ ես կարդացի, 11-ից 13 համարները, այստեղ տեսնում ենք երկու հեռանկար։ Այստեղ երևում է Աստծո հեռանկարը, Աստծո նախասահմանությունը, Աստծո գործ առցու սահմանելը, ժառանգելը, եւ նաեւ երևում է նաեւ մարդկային հեռանկարը։ Աստծո հեռանկարը եկեք տեսնենք 11-ից 12-ի մեջ նկարագրած է։ Քրիստոսով էլ ստացանք ժառանգություն, մենք առաջուց որոշված լինելով, նրա հրաչադիմության պես, որ ամեն բան հաջողվում է իր կամքի խորհուրդների պես, որ մենք գովասանք լինենք նրա փառքի, որ առաջից հուսացել ենք նրա վրա։ Առաջին ֆակտորը մենք տեսնում ենք Աստծո հեռանկարը, մեր ժառանգության, որ Քրիստոսում պահված է, իր կանխարգելության, կանխորոշման մեջ է հանդիսանում։ Ոչ թե մարդու, ոչ թե մարդու գործերի, ոչ թե մարդու արձագանքի, ոչ թե մարդու քայլերի մեջ, այլ այստեղ նկարագրում է Աստծո սահմանելը, Աստծո զորությունը, Աստծո գերիշխանությունը, բոլոր նրանց նկատմամբ, որոնք որ սիրում են Աստծուն եւ հավատում են Աստծուն։ Աստծո նախասահմանության մոտին է խոսում։ Գրված է այսպես, որոնց առաջուց որոշված լինելով, Աստված ուներ ծրագիր, Աստված միչեւ մենք այստեղ կարդում ենք, որ Աստված օրնեց մեզ, նույն Եփեսացիս թղթի սկզբի մեջ գրված է, Աստված օրնեց մեզ նախքան երկինքը երկիրը ստեղծելը, դեռ որ ոչ մի բան չկար,
Աստված ուներ ծնագիր, ուներ ժողովուրդ, ուներ մարդը, որին որ պիտի սիրեր, որին որ պիտի փրկեր եւ պիտի նրա համար իրականացներ այն ինչ որ մենք հիմա նայում ենք, տեսնում ենք։ Եվ ես մենք էստեղ տեսնում ենք Աստծո գերիշխանությունը, որ Աստված իր գերիշխան կամքով սահմանեց եւ օրնեց մարդուն։ Գիտեք, երբ որ մենք նայում ենք Աբրահամի օրինակը, Աբրահամի օրինակի մեջ տեսնում ենք բոլոր մարդկության օրնությունը։ Եթե ձեր հետ սուգ գիրք ունեք, եկեք բացենք Ռոմեացի 4-րդ գլուխը միասին նայենք։ Ռոմեացի 4-րդ գլխի մեջ Պողոս Առաքյալը ներկայացնում է այն օրնությունը, որ Աբրահամը ուներ խոստման նկատմամբ։ Ռոմեացի 4-րդ գլուխ, ես կարդալու եմ 21 համարից մինչև 25-ը։ Խոսքը Աբրահամի մասին է։ Եվ իր մտքում, Ռոմեացի 4:21-ն եմ կարդում, եւ իր մտքումը համոզված էր, թե նա որ խոստացավ, կարող է այն անել։ Նրա համար էլ արդարություն համարվեց նրան, բայց ոչ միայն նրա համար գրվեցավ, թե նրան համարվեց արդարություն, այլ եւ մեզ համար էլ պիտի համարվի արդարություն, որ հավատում ենք նրան, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսում հարություն տվավ մեր առելիներին, որ մատնվեցավ մեր հանցանքների համար եւ հարություն արավ մեզ արդարացնելու համար։ Գրում է Պողոս Առաքյալը Աբրահամի համար եւ ասում է, խոստումը տրվեցավ ոչ միայն Աբրահամին, այո, Աբրահամը համոզված էր, եւ երբ իր համոզումը Աստծո վրա, Աստծո խոսքի վրա, Աստծո խոսման վրա, նրան արդարություն համարվեց։ Եվ շարունակում Առաքյալը, եւ սա ոչ միայն օրնություն եղավ Աբրահամի համար, այլ բոլոր նրանց համար, որ վստահում են Աստծուն, բոլոր նրանց համար, ովքեր որ ապավինել են Աստծուն եւ իրենց խոսքը Աստծո վրա են դրել։ Եվ այստեղ երևում է նաեւ Աստծո հերանկարը, եւ նաեւ երևում է մարդկային հերանկարը։ Եթե նայենք 12-ից 13-ը, Պողոս Առաքյալը նաեւ գեղեցիկ կերպով ներկայացնում է Աստծո ժառանգությունը, Աստծո նախասամանությունը նաեւ մարդկային տեսակետից։ Նայեք 12-13 համարների մեջ ներկայացնում է մարդկային հերանկարը, որով էլ մենք գովասանք լինենք նրա փառքին, որ առաջուց մեր հույսը Հիսուս Քրիստոսի վրա ենք դրել, որ նրանում եւ դուք, երբ որ ճշմարտության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը, որին էլ երբ որ հավատացիք, խոստումունքի Սուրբ Հոգով կնքվեցիք։ Այստեղ ասում է մարդու հավատալու մասին, այստեղ ասում է մարդուն Աստծուն սահելու մասին, այստեղ մենք տեսնում ենք Աստծո ժառանգությունը Քրիստոսում ունի հավատացյալի մարդկային տեսակետից։ Պողոս Առաքյալը նույն աստվածային ճշմարտությունը ներկայացնում է մարդկային տեսակետից, որպեսի փրկվող ժառանգությունը ժառանգող մարդու համար հասկանալի լինի Աստծո գերիշխանությունը եւ մարդկային կամքը։ Աստծո գերիշխանությունը եւ մարդկային կամքը աստվածաշնչի մեջ լարվածության մեջ են գտնվում։ Միշտ որտեղ ներկայացվում է Աստծո գերիշխանությունը, առաքյալները նաեւ ավետարանիչները փորձում են ներկայացնել նաեւ մարդու կամքը։ Աստվածաշնչը չի սովորացնում, որ մարդը ռոբոտ է, որ մարդը կամք չունի, որ մարդը պատասխանատվություն չունի, այո ունի, մարդը ռոբոտ չի, բայց մեղանչումից հետո մարդու կյանքը մեղքի գերի է, մեղքի ստրուկ է։ Ի տարբերություն Քրիստոսին մենք մեղավոր բնությունով ծնված ենք եւ ունենք այդ մեղքի ազդեցությունը մեր վրա, եւ այդ լարվածությունը լուծվում է նաեւ Աստծո խոսքի մեջ։ Եվ մենք այստեղ տեսնում ենք մարդկային տեսակետը, որ առաքյալը մարդու պատասխանատվությունը զանց չի անում, մարդու պատասխանատվությունը մի կողմ չի դնում, այլ ցույց է տալի մարդու պատասխանատվությունը եւ Աստծո գերիշխանությունը հատվածի մեջ։ Եվ մենք տեսանք առաջին կարևոր ճշմարտությունը, որ ժառանգության մեր ժառանգության հիմքն էր, որը 11-ից 12 համարների մեջ էին։ Մենք տեսնում ենք նաեւ մեր փրկության երաշխիքը։ Մեր փրկությունը, մեր ժառանգությունը գարանտիա ունի, երաշխիք ունի։ Եկեք նայենք 13-ից 14 համարները, որ նրանում էլ դուք, երբ որ հուսացաք, ճշմարտության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը, որին էլ երբ որ հավատացիք, խոստումունքի Սուրբ Հոգովը կնքվեցաք, եւ սա մեր ժառանգության գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը նրա փառավոր գովասանքի համար։ Մենք էստես տեսնում ենք, որ մարդիկ միշտ ուզում են գիտեք, մարդիկ միշտ ուզում են երաշխիքներ ստանալ։ Մարդկանց երբ որ խոստումներ ես տալիս օթի մեջ, մարդիկ ուզում են երաշխիքներ ստանալ, մարդկանց վստահություն է պետք, սրա համար էլ մարդիկ պահանջում են, երբ որ գնում ես բանկ եւ չունես վարկային պատմություն, բանկը գիտեք ինչա պահանջում, երաշխավոր, մեկ ուրիշին, որը ունի այդ վարկային պատմությունը, որը պատրաստ է քո համար պատասխան տալ, կոպիտասը տապորի տակ դնել քո փոխարեն իր գլուխը։
Եվ սրա համար կա այդ գարանտ աստվածը, եւ մարդիկ պահանջում են երաշխավորներ, նաեւ գրավոր հավաստագրեր են, գիտեք, պահանջում. Եվ օրինակի համար ես ուզում եմ գնամ ինչ-որ տեղ սովորեմ, ասենք ուզում եմ գնամ Միացյալ Նահանգներում կամ Կիևում կամ Մոսկվայում ինչ-որ տեղ սովորել, եւ մարդիկ ինչ չեն ճանաչում, անպայման կասեմ բերեք հովիվի երաշխավորագիրը. Անգամ կային ժամանակ, որ պահանջվում էր 3 հովիվների երաշխավորագիր, որպեսզի այդ ուսանողի համար տան վկայություն, որպեսզի այդ ուսանողին ընդունեն դասի. Սրա համար գոյություն ունենեն իրավաբանական անձ, ֆիզիկական անձ, կանչե ՍՊ, ՓԲԸ, տարբեր տեսակի նմանատիպ կազմակերպությունները, ասում են գնա, գրանցվի, և գրանցումից հետո էլ, ինչի, որ տեսնեն դու ով ես, ինչ պատմություն ունես, և դրանից ելնելով էլ անեն նմանատիպ փաստաթղթեր, որ դու իրավունք ունենաս փաստաթղթեր տալ. Դրա համար կա երաշխավորագիր, դրա համար կա, սրա համար գոյություն ունեն նմանատիպ փաստաբանական, նոտարական, որտեղից են ծնվել, որ մարդը վստահելի չի, մարդու խոսքը վստահելի չի, դրա համար մարդիկ նոտարի են կանչում և նոտարական հաստատումով վերջնում են փաստաթղթեր. Սրա համար գոյություն ունեն ԶԱԿՍերը, ինչի համար, որտեղ տղամարդը տալիս է խոստում տեր չի իրախոստմանը, կանայք տալիս են խոստում տեր չեն իրախոստմանը, և լինում են պատերազմներ, լինում են բաժանումներ, իրավիճակներ, սրա համար գոյություն ունի ԶԱԿՍի վկայական, սրա համար որոշ եկեղեցիները ունեն անդամական վկայական, ինչի համար, որ փաստ է, որ այս մարդը եկեղեցու անդամ է և ունի պատասխանատվություն, սրա համար գոյություն ունեն նաև արխիվներ, որտեղ որ պահպանում, անգամ եթե քո տունը վառվի, այդ գրավը կամ այդ թուղթը, որ դու ունես ժառանգության, արխիվից կարելի է հանել այդ փաստաթուղթը և ապացուցել, որ այս մարդը ինչ-որ իրավաբանական իրավունքներ ունի. Եվ այստեղ մենք տեսնում ենք, գիտեք, Աստծո խոստացածն էլ օդի մեջ չի, այստեղ մենք տեսնում ենք առաջին հիմքը, Աստծո կնիքը, հավատացյալների անմիջապես, երբ որ հավատում են Աստծուն, սանում են Աստծո խոստումների լիությունը, ակնթարթորեն Աստված տալիս է, երբ որ դու դառնում ես Աստծո զավակ, Աստված իր խոստումը քեզ տալիս է, եկեք նայենք, եւ նրանում էլ, երբ որ դու հուսացաք ձեր ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին էլ, երբ որ հավատացիք, խոստումքի Սուրբ Հոգով կնքվեցա գրվածը, գիտեք, ինչով է տարբերվում քրիստոնեությունը աշխարհի բոլոր կրոններից, շատ կարևոր մի հատ աստվածաբանական հիմք կա, ինչով որ տարբերվում է Քրիստոսի ներկայությունը քո կյանքիդ մեջ, Սուրբ Հոգու ներկայությունը քո կյանքիդ մեջ, սա համար Պողոս Առաքյալը ասում է Ռոմեացի նամակի մեջ, ասում է, և նույն հոգին վկայում է մեր հոգիներին, և հիշեցնում է, որ մենք Աբա Հայր ունենք, որ մենք Աստծո զավակներ ենք, եթե եղբայրս և քույրս Քրիստոսի և Քրիստոսի Սուրբ Հոգու վկայությունը քո անձիդ մեջ չկա, դու Աստծո զավակ չես, այստեղ էլ ասում է, կա կնիքը, կա երաշխիքը, առաջին բանը մենք տեսնում ենք որպես երաշխիք, մեր փրկության երաշխիք, Աստծո կնիքը, և տեսնում ենք Աստծո գրավը, այստեղ կա, նաև, նայեք 14 համարը, և մեր ժառանգության գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը, նրա փառավոր գովասանքի համար, Սուրբ Հոգու ներկայացման փաստ է, գրավ է, երաշխիք է, կնիք է դրված մեր վրա, որ մենք Աստծո զավակ ենք, այդ երաշխիքը ոչ թե մարգարեություններ անելու մեջ է, այդ երաշխիքը կնիքը ոչ թե օտարլեզուներ խոսալու մեջ է, այդ այստեղ գրված է, երբ որ հավատացինք, Սուրբ Հոգու կնիքը, նշանը Աստված դրեց մեր վրա, երբ որ զույգերը ամուսնանում են, կա չէ այդ ամուսնության մատանիի այդ, ինչի մասին է խոսում այս նշանը, այս նշանը խոսում է այն մասին, որ ես կին ունեմ, կնոջս մատանիին, ձեռքի մատանին է խոսում նրա մասին, որ ինքը ամուսին ունի, սրա համար Սուրբ Հոգու ներկայությունը, Քրիստոսի ներկայությունը մեր կյանքի մեջ խոսում է այն մասին, որ մենք Աստծո զավակներ ենք և Աստծո գրավը կա մեր կյանքի մեջ. Առաջի Պետրոսի 1:3-4 մեջ մենք կարդում ենք, Պետրոս առաքելը ասում է, երբ որ Աստված օրնեց մեզ, փրկեց մեզ, մեզ կենդանացրեց դեպի կենդանի հույսը, մեր հույսը մեռած էր, մեր հույսը անհույս էր, բայց Աստված մեզ կենդանացրեց դեպի իր կենդանի հույսը, Սուրբ Հոգին միայն երաշխավոր է մեր ժառանգության, Հիսուս Քրիստոսում, և իր կնիքի միջոցով ապացուցում է իր ներկայությունը մեր կյանքի մեջ, և մենք տեսանք երկրորդ ճշմարտությունը, որ մեր փրկության երաշխիքն էր, և մենք պիտի նայենք երրորդը, մենք տեսանք մեր փրկության երաշխավորը,
մենք տեսանք մեր փրկության երաշխիքը, մենք տեսանք մեր փրկության հիմքը, եւ այստեղ մենք տեսնենք երրորդ կարևոր ճշմարտությունը, մեր ժառանգության նպատակը։ Այն հիմք ունի, այն երաշխիք ունի, եւ այն նաեւ նպատակ ունի, աննպատակ չի։ Աստված հենց այնպես չժողարկեց իր որդուն, այն Աստված հենց այնպես չփրկեց մեզ, եւ Աստված հենց այնպես չտվեց մեզ այդ երաշխիքները, այն անպայման նպատակ ունի։ Եկեք նայենք 14 համարը, որ մեր ժառանգության գրավն է մինչև ստացվածքի փրկությունը նրա փառավոր գովասանքի համար։ Տեսեք, թե մարդու գործերի համար չի ասում, մարդու վաստակի համար չի ասում, ասում է նրա փառավոր գործերի համար։ Չնայած մեր ժառանգությունը Քրիստոսում հիանալի է եւ երաշխավորված է, այն չի հանդիսանում գլխավոր նպատակը մեր փրկության։ Այն ժառանգությունը եւ օրհնությունները, որ Աստված մեզ խոստացել է, տալիս է, տալու է, շահունակելու է տալ, այն չի երաշխիքը, այն չի ամենագլխավոր նպատակը, ինչի համար Աստված մեզ փրկեց։ Մեր փրկությունը, մեր բոլոր խոստումները, օրհնությունները, առավելությունները, որ մենք ունենք Քրիստոսում, փրկության արդյունքում առաջին հերթին շնորհվում են մեզ իր ժառանգության փրկագնման համար։ Մենք Աստծո սեփականություն ենք, Աստծո ժառանգությունն ենք, առաջինը իր ժառանգության փրկագնման համար եղավ, եւ երկրորդը իր փառքի գովասանքի համար։ Աստված ունի ժառանգություն, փրկեց այդ ժառանգությանը եւ տվեց երաշխիք, եւ սա արեց իր գովասանքի համար։ Եթե մենք ժամանակ ունենանք կարդալ Եսայի մարգարեության 43-րդ գլխի 20-ից 21 համարները, որտեղ Աստված խոսում է այն մասին, որ Աստված տվեց ժողովուրդ, Աստված տվեց մարդկանց, տվեց ժառանգություն, եւ սա արեց իր փառքի եւ գովասանքի համար։ Ինչի՞, որտեղ մարդու մեջ չկա մի երևելի բան։ Աստված սիրեց մարդուն, բայց այդ մարդուն սիրելու գրավականը, երաշխիքը մեր մեջ չէր, Աստծո մեջ էր։ Եթե մեր մեջ մենք մեր բարի գործերով եւ մեր բարի գործերով կարողանայինք փրկվենք, Քրիստոսին խաչվելու կարիքը չէր լինի։ Եվ նա արեց եւ փառավորեց Աստծուն։ Եթե Քրիստոսը մեզ չարեց, որտեղ մենք լավն էինք։ Երբ որ մենք կարդում ենք Քրիստոսի քաղաքապետական աղոթքը, Հովանեսի ավետարանի 17-րդ գլխի մեջ է գրված, մենք այնտեղ տեսնում ենք, որ Քրիստոս ասում է 4-րդ համարի մեջ, ասում է՝ Հայր, փառավորիր ինձ այն փառքով, որ ես ունեի քո մոտ։ Եվ ես ասում եմ, ես փառավորեցի քեզ, Հայր, եւ կատարեցի այն գործը, որ դու ինձ տվիր։ Քրիստոսը փրկագնությունը չարեց զուտ մարդու խաթր։ Այո, սիրեց մարդուն, մարդը արդյունքում փրկվեց, բայց ինքը դա արեց առաջինը կարևորը՝ հոր Աստծո փառքի համար, իր հորը փառավորելու համար եկավ աշխարհ։ Երբ որ մենք արդում ենք, որ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ միմիածին որդուն տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ ավետենական կյանք ունենա, մենք մոռանում ենք կոնտեքստը, որտեղ դա գրվեց։ Նիկոդեմոսը երբ որ եկավ, ինքը վարդապետ էր, ինքը եկավ Քրիստոսի մոտ, գիտեք, ակնհայտ չեկավ, եկավ գիշերով, եկավ ծածուկ, եւ ասեց, վարդապետ, գիտենք, ես ինչ որ դու անում ես, միայն կարանինա, ով որ Աստվանի չէ կանչված, ով որ Աստծո կողմից է ուղարկված։ Եվ ինքը Նիկոդեմոսին խոսած վերստին ծննդի մասին, վարդապետի հետ խոսած վերստին ծննդի մասին, որի մասին վարդապետը պիտի սովորացներ, նախ պիտի ունենար վերստին ծնունդ, եթե պիտի վերստին ծննդի մասին սովորեցներ, որտեղ հինգ տակարանը խոսում է նոր սրտի մասին, նոր մտքի մասին, նոր բնության մասին խոսում է հինգ տակարանը, եւ ասում է, դու Իսրայելի վարդապետն ես, չգիտես, եւ երբ խոսած մեղքի մասին, երբ խոսած վերստին ծննդի մասին, նոր դրանից հետո խոսած Քրիստոսը այն ուրախության մասին, որը որ Աստված սիրեց եւ ուղարկեց, եւ գրված է շարունակության մեջ, ասում է, ով որ հավատակ ունենա եւ ով որ չի հավատում Աստծո միասին որդու անունին, արդեն դատապարտված է։ Սա մեր եղբայրներ քույրեր ուշադրություն դարձնենք, այն ինչի մասին որ մենք լսում ենք, մենք դրան հավատում ենք թե չէ, մենք վստահում ենք թե չէ, երկու շաբթին, երեք շաբթին, չորեք շաբթին, որ մենք ապրում ենք, ու մով ենք ապրում։ Մենք եսեր 11-րդ համարի մեջ կարդացինք, որով որ ստացակ, Քրիստոսով մենք ստացանք ժառանգություն, ապրում ենք այդ ժառանգության համեմատ թե չէ։ Գիտեք, երբ որ մարդը օրինակի համար շատ չքավոր կյանքով է ապրում, չունի ոչինչ, հետո մի օր պարզվում է, որ իր մեծահարուստ մորքուրը կամ հորաքույրը կամ քերին տվել է իր մեծ ստացվածք, եւ իր բանկի հաշվի վրա $1,000,000 կա, անշուշտ այդ մարդու կյանքը պետք է փոխվի, իր ապրած տունը պետք է փոխվի, իր քշած մեքենան կփոխվի, իրա բիզնեսը կփոխվի, եթե այն ժամանակ ինչ-որ մեկի մոտ ինքը աշխատում էր,
հիմա ինքը կարա հիմնի իր բիզնեսը եւ շատ ու շատ մարդկանց աշխատատեղ ստեղծի եւ շատերը իր մոտ աշխատեն։ Այդ մարդու հագուստն է կփոխվի, այդ մարդու առողջությունն է, այդ մարդու կյանքում մեծ փոփոխություն կլինի։ Ես խոսում եմ երկրավոր, ժամանակավոր փուչ ինչ որ մի հատ օրինակի մասին։ Բայց պատկերացեք, մենք քրիստոնաներս ունենք անթարամ ժառանգություն Քրիստոսի մեջ, ունենք մեծ ժառանգություն, բայց ապրում ենք այդ երկրավոր, ժամանակավոր, նյութական արժեքներով։ Դրա համար մեր կյանքը խեղճ ու կրակ է, դրա համար մեր կյանքը օրնված չի, դրա համար մեր կյանքը կախված է ինչքան է մեր դրամապանակի մեջ, այդքանով էլ որոշված է մեր կյանքը։ Մենք չենք ապրում այն մեծ հարստությամբ, որ Տեր է տվել է։ Սա համար Պողոս Առաքելը 3-րդ համարի մեջ ասում է. «Օրնյալ է Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ օրնեց մեզ ամեն եկնավոր բաներում Քրիստոսում»։ Այս երկնավոր բաները Քրիստոսում մեր համար արժեք չունեն։ Շատ անգամ դրա համար մենք երկրավոր բաներին այդպես փայլ ենք տալի։ Երկրավոր բանը ինքը իրանով փայլ չունի։ Մենք ենք վերագրում այդ երկրավոր բանին փայլ։ Մենք ենք տալիս իմաստ։ Աստված այն իմաստը, որ տալի, ինչքանով որ Աստված իմաստավորում է երկրավորը, եթե մենք այդքանով իմաստավորենք երկրավորը եւ իմաստավորենք երկնային, այնքան իմաստով ինչքանով որ Աստված է երկրավոր, երկնային է իմաստավորում, մեր կյանքը կփոխվի։ Մեր արժեքները կփոխվեն, մեր հարաբերությունները ընտանիքում կփոխվեն, մեր պահանջները ծնողներից կփոխվեն, մեր ակնկալիքը երեխաներից կփոխվեն, կփոխվի հավատացյալի ակնկալիքը եկեղեցուց եւ հովիվից։ Միշտ զրուկի նման չենք ասի «տուր, տուր», այլ պատրաստ կլինենք մենք տալու եւ օրնություն լինելու ինչ որ մեկի համար։ Գիտեք, մարդիկ շատ են ուզում, որ շատերը օրնություն լինեն իրենց կյանքում, բայց քիչ են պատրաստ օրնություն լինեն եկեղեցու կյանքում, հովիվի կյանքում, առաջնորդների կյանքում, բայց այդ մարդկանցից ակնկալում են մեծ օրնություններ, չգիտես թե խի։ Բայց եթե մենք գնահատենք այն օրնությունը, որ ունենք Աստծո մեջ, օրնությունը, որ մենք ունենք Աստծո խոսքի մեջ, այդ առաջնորդներն էլ մեր աչքին կբարձրանան, որովհետև կտեսնենք, որ Աստված իրանց դրել է մեզ հոգևորապես հասունություն տալու համար, եւ այն հոգևոր դաս, այն հոգևոր խնամքը եւ պատասխանատվությունը, որ առաջնորդները, առավել եւս խոսքով ծառայող առաջնորդները, որ ունեն գրված Աստծո խոսքի մեջ, կկնապատիկ արժանի կլինեն հարգանքի։ Եթե աշխատավորը հարգանքի արժանի է, Աստծո խոսքը ասում է, ձեր մեջ ծառայող հովիվները թող կկնապատիկ, եկապատիկ հարգանքի արժանի լինեն, ինչի՞, որտեղ օր ու գիշեր աղոթքին եւ Աստծո խոսքին են հետևում, որպիսի այն օրնությունները, որ առնում են Աստծո, փոխանցեն ձեզ։ Սրա համար Աստված թող ձեզ օրհնի եւ յուրաքանչյուրիս օրհնի, որպիսի մենք գիտակցենք, որ կա հոգեվոր իրականություն եւ կա մարմնավոր, երկրավոր, ժամանակավոր իրականություն։ Թող ժամանակավորը մեզանից չգողանա երկնավորը, եւ երկրավորն էլ արժեվորի, երբ որ երկնավոր արժեքները կան քո սրտքինի մեջ, արդեն երկրավորն էլ ամեն բան ընկնում է իր տեղը, արդեն ընտանիքի մեջ էլ ամուսինը իր դիրքում է, կինը իր դիրքում է, երեխաները, ամեն բան ներդաշնակ է, եւ բոլորն էլ միասին ձգտում են այդ երկնային հարստությանը։ Ես սրա համար, սիրելի բարեկամ, եթե դու լսում ես ավետարանը, բայց հարստացած չես Աստծով, լսում ես հարստությունների գանձերի մասին, բայց այդ հարստությունները, գանձերը քո սեփականությունը չեն, այսօր հիանալի հնարավորություն է հաշվելու Աստծո հետ եւ մտնելու Աստծո հովանու տակ, մտնելու Աստծո երաշխավորության տակ, մտնելու Աստծո օրնությունների տակ։ Այսօր երկնային տապանի դռները բաց են, ինչպես Նոյի ժամանակ բոլոր այդ հասարակաշրջանի ժամանակ ապրող մարդկանց համար տեղ կար տապանի մեջ, այնտեղ մենակ կենդանիների եւ Նոյի ընտանիքի համար չէր տեղը, տեղը շատ բազմազան էր, շատ բազում է, շատերը կայային, իրանք հանգվար ընդնի, բայց չարժևորեցին այն պատգամը, որ տալիս էր Նոյը։ Ասեցին, կյանքում անձրև չի եկի, այս մարդը ցնորվել է, ինչի մասին է խոսում։ Մենք էլ քարոզում ենք, որ աշխարհի վերջը մոտ է, ամեն բան այրվելու է, ամեն բան վերանալու է, այս երկրավոր բաները ժամանակավոր այրվելու են կրակով եւ ծծմբով, եւ այն ինչ որ հավիտենական է մնալու է։ Եվ այն ինչ որ ինչի մասին որ մենք այսօր խոսում ենք, սրանք երկնային արժեքներ են։ Այո, գուցե շատ բաներ չենք տեսնում, այո, գուցե շատ բաներ դեռ չենք շոշափում, բայց մենք արդեն երկնավոր օրնությունների համը առել ենք երկրի վրա։ Նայենք Հիսուս Քրիստոսի օրինակին, ինքը մարդ էր կատարյալ, որ ապրում էր երկրի վրա, բայց ապրում էր երկնքի արժեքներով։ Գիտեք, շքեղ տուն չուներ, երբ որ ասեցին, «Վարդապետ, որտեղ ես ապրում», ասեց, «Եկեք տեսեք, աղվեսի որջերը բուներ ունեն, աղվեսները, ագրավները, աղվեսները որջեր ունեն, բայց մարդ ու որդին գլուխը դնելու տեղ չունի»։ Ամենահարուստն էր, ամենաօրնվածն էր, միակն է, որ օրնվածը երկարա օրնի, որտեղ դրա համար ստեղծած է, «Որով որ ունեք փրկություն»։ Որով? Քրիստոսով, Քրիստոսում։ Պողոս Առաքելը շատ ասում, «Մենք, դուք», հիշացնում է հրեաներին, խոստումները տրված են, ասում է, «Եվ դուք էլ», հիշացնում է մեզ, հեթանոսներիս, որ
պատվաստված ենք այդ արմատի վրա եւ ունենք ժառանգություն Քրիստոսի մեջ եւ Քրիստոսն է մեր ունիվերսալ փրկիչը թե հրեաների համար թե հույների համար թե հայերի եւ բոլոր ազգերի համար դրա համար ինքը փրկում է բոլորին դրա համար ասում է գնացեք եւ ես ավետարան տարեք բոլոր մարդկանց դարձեք աշակերտներ դարձեք մարդկանց ինձ հետեւորդներ սրա համար եթե մենք Աստծո զավակ ենք եւ սիրում ենք Աստուն թող Աստված մեզ օրհնի եւ իմաստություն տա երկրի վրա ապրելու երկնավոր օրնություններով Որովհետև երբ որ ծնողները ապրում են երկրավոր գանձերով, ապրում են երկրի վրա կուտակելու համար, երկրի վրա կառուցելու համար, երկրի վրա օրնված, երջանիկ եւ առողջ լինելու համար, ուզենք թե չուզենք, մեր հետից եկածերունները, ժառանգները, երեխաները ավտոմատ ձևով կոփի են անում։ Իրանք ընդհորինակում են ծնողներին, ինչի՞, որտեղ ծնողները հեղինակություն են, ավակ սերունդը հեղինակություն է եւ ավակ սերունդի արժեքները դառնում են արժեք եկոսերունդների համար։ Դրա համար կարևոր է, որպեսզի եկեղեցին վարվի սրանով, դրա համար կարևոր է, որպեսզի ընտանիքում ծնողները ավակ սերունդը, որ պատասխանատվություն է կրում երեխաների համար, ցույց տա, որ աշխատանքից, հանգիստից ավելի կարևոր բաներ կան, որ այս մարմինին ժամանակավոր է, եթե մենք այդպես խնամք ենք տալում, Աստծո խոսքը ասում է, դուք այլևս ձերը չեք, Աստծո խոսքը ասում է, դուք պատկանում եք Քրիստոսին, Պողոս արաքյալը ասում է, ձեր հոգիները եւ ձեր մարմինները ձերը չեն, Աստված Թան գնով գնել է մեզ եղբայրներ քույրեր Եվ մեզի բերել է այ եկեղեցին, որպեսզի մենք եկնավոր արժեքներով ապրենք, եւ այդ բարի ազնիությունը տանենք աշխարհ։ Եթե մենք աշխարհի մեջ ապրենք, աշխարհի սկզբունքներով եւ աշխարհի արժեքներով, մենք երբեք իրանց վրա չենք ազդի։ Ընդհակառակը, իրանք մեր վրա կազդեն։ Ինչի՞, որտեղ իրանց արժեքները երկրավոր ժամանակավոր, շատ ավելի շատ են, որտեղ իրանց կյանքի նպատակը դրան վաստակելն է, առողջ ապրելն ու հանգստանալն եւ տարբեր տեսապիկի ծովափներ գնալը։ Մեր նպատակը դա չի։ Չնայած որ Աստված դա է շնորհում, ա տալիս ա շատ ու շատ հնարավորություններ, որին որ արժան չենք։ Սրան համար թող Աստված օրհնի, որպեսզի մենք հիշենք մեր պատասխանատվությունը ընտանիքի մեջ, հիշենք մեր պատասխանատվությունը եկեղեցու մեջ, հիշենք մեր պատասխանատվությունը հասարակության մեջ։ Հիշենք, որ Աստված խոստացավ եւ իր խոստումը 100%-ով իր որդու Հիսուս Քրիստոսի մեջ ի կատարածեց։ Հիշենք, եթե մարդկանց բան ենք խոստանում կատարենք, հիշենք, եթե մարդկանց բաներ ենք խոստանում Աստծո խոսքից, որը որ Աստծո խոսքը չի խոստանում, զգուշ լինենք։ Որտեւ մենք պիտի մարդկանց հիշացնենք այն խոստումները, որ կա Աստծո խոսքի մեջ, որ մարդը հուսախաբ չլինի, որ մարդը չկարծի, որ եկեղեցու մարդիկ են աշխարհի մարդկանց պես խոստանում չեն անում։ Ասում են կլինի, չի լինում։ Դրա համար Աստծո խոսքը ասում է՝ «Ձեր այոն թող այո լինի, ոչը ոչ»։ Սրան համար եթե Աստուն ճանաչում ենք, երանելի ենք, ապրենք մեր կոչման համեմատ, ապրենք մեր երկնային հարստությունների համեմատ եւ չմոռանանք այս երեք կարևոր ճշմարտությունները, որ մենք տեսանք այս հատվածի մեջ, որ մենք ունենք Աստո ժառանգության երաշխիքները, Աստո ժառանգությունը երաշխիք ունի, Աստո ժառանգությունը հենց այնպես գրված չի եւ հենց այնպես խոստացված չի, Աստո ժառանգությունը երաշխիքներ ունի, այն անպայման պիտի արտահայտվի երեք քայլերի մեջ, ժառանգության հիմքը, որ Աստո մեջ էր, Աստո խոսքի մեջ էր, ժառանգության երաշխիքները, որ եւս Աստո խոստումների եւ Աստո գերիշխանության մեջ էր կայանում եւ ժառանգության նպատակները, հիշենք, որ Աստո ժառանգությունը կնքված է, Աստո ժառանգությունը ունի գրավ եւ Աստո ժառանգությունը ժառանգության տեսանելի օրինակը մենք ենք երկրի վրա։ Որ Աստված մեզ սիրում է, որ Աստված մեզ կանցրել է իր զարմանալի լույսի մեջ եւ տվել է հնարավորություն ապրելու եւ օրնված լինելու։ Սիրելի եղբայրներ, քույրեր, չմոռանանք, եթե մենք օրնված ենք, եթե մենք փրկված ենք, եթե մենք ունենք երկնային բոլոր գանձերը Քրիստոսում, սա ոչ թե հպարտության հիմք պիտի հանդիսանա, այլ սա խոնարհության հիմք պիտի հանդիսանա։ Որպեսզի մենք աղոթենք մեր ընտանիքում ապրողների, մեր երկրի մեջ եւ մեր երկրի սահմանների դուրս ապրող բոլոր նրանց համար, ովքեր չունեն։ Ովքեր չունեն, մենք իրանցից առավել չենք, ովքեր չունեն այս ժառանգությունը։ Աղոթենք նրանց համար, տանենք նրանց բարի լուրը եւ կարողանանք իրանց կյանքերի մեջ օրնություն լինել եւ իրենց կյանքերի մեջ լինել այն միջնորդները, այն կամուրջները, ինչպես Քրիստոսը եղավ այդ կամուրջը Հայր Աստծո եւ մեղավոր մարդու միջև։ Մենք էլ լինենք կամուրջներ Մեղավոր մարդկանց բերեն Քրիստոսին։ Մեղավոր մարդկանց ցույց տանք, որ կա Քրիստոս, որը որ թանկ գինը վճարել է, որին որ արժան չէինք ոչ ոքս։ Եվ այդ թանկ գինը մեզի տալիս է ավելի մեծ ժառանգություն, ավելի մեծ օրնություններ, քան երկրի վրա կարա Աստված մեզի տա։ Եվ եկեք աղոթքով վերջացնենք այսօրվա պատգամը։ Մեր եկնավոր Հայր, մենք քեզի փառք ենք տալի, որ քո նման սքանչելի Աստված ունենք։ Շնորհակալ ենք, որ մեզ թողել ես քո սքանչելի խոսքը, որ մեզ հիշացնում է, որ մենք ունենք բազում օրնություններ, երկնքում պահված Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ տրված։ Եկնա, որ այ շնորհակալ ենք,
որ դու մեզի հիշացնում ես այդ օրնությունների մասին, եւ հիմա էլ խնդրում ենք, որպեսզի օրնես, որպեսզի քո գանձերի, քո օրնությունների համեմատ կյանք ունենանք, Տեր ջան։ Շնորհակալ ենք, որ մեզի փրկել ես եւ մեզի փրկելով դարձել ես ժառանգակիցներ, Տեր ջան։ Մենք քո զավակները չէինք, դու դարձրեցիր մեզի զավակ, որդեգրեցիր եւ տվեցիր հնարավորություն քո տանած մեջ լինելու եւ քո եկեղեցուց մեջ լինելու, Հայր։ Խնդրում աղաչում ենք, որպեսզի օրնես մեզ, օգնես, որպեսզի եթե մեր ներմեջ ներկա մարդիկ կան, ովքեր չունեն այդ հարստությունը քո մեջ, չունեն փրկություն, օգնի, որպեսզի այսօր փրկության օր լինի, Հայր ջան, այսօր քո հետ հաշտվելու օրը լինի, Հայր։ Եթե մեզ հետևում են մարդիկ, ովքեր քեզ ճանաչում են, օրնված են քեզանով, եւ ներկա են մարդիկ, ովքեր ոչ ճանաչում են քեզ եւ օրնված են քեզանով, օգնի, որպեսզի այդ օրնություններով, Հայր, մենք լեցված այդ օրնություններով վարված ապրենք, Հայր ջան։ Թող մեր երկրավոր կյանքը ցույց տա, որ մենք ունենք երկնային արժեքներ, որ մենք այստեղ երկրի վրա հավիտյան չենք ապրելու, ժամանակավոր ենք, եւ մենք պիտի տեղափոխվենք մեր հավիտենական բնակավայրը քո ներկայության մեջ, Տեր ջան։ Օրնիր, որպեսզի այդ երկնավոր արժեքները արժևորենք, հիշենք այն օրնությունները, որ ունենք, եւ ապրենք այդ օրնությունների համեմատ, Հայր ջան։ Խնդրում աղաչում ենք, հիշես օրնես մեր հովիվները, որ այստեղ չեն, հիշես օրնես մեր Արտուր եղբորը եւ մեր մյուս հովիվներին, որ համաժողովի մեջ են, Տեր ջան։ Իրանց օրնիր, այ պահպան, ինչպես բարեհաջող հասցեցի համաժողովի տեղը, այնպես էլ օրնված նոր լիցքերով, նոր լիցքերով լիցված քո խոսքով ավելի ու ավելի հարստացած վերադարձրու օրնիր այս ճանապարհը, վերադարձը օրնիր իրանց ընտանիքները եւ վերադարձրու մեզ եւ ուրախացրու մեր սրտերը, Տեր ջան։ Օգնի, որպեսի վաղվա օրը, մյուս օրերը, Տեր ջան, նպաստի այս պատգամը, որպեսի մենք կարողանանք ավելի ու ավելի հոգսերով չապրենք, Տեր ջան։ Հոգսերը ժամանակավոր են, պիտի հոգ տանենք, նեղությունները, դժվարությունները գալիս են, պիտի անցնենք այդ կրակի բովի միջով, բայց հիշենք, որ մենք քո զավակները ենք, քեզանով օրնված ենք, հիշենք, որ դու անցար այդ դժվարություններով եւ հաղթական անցար, Տեր ջան։ Եվ այդ հաղթական հաղթությունն էլ շնորհիցիր մեզ, Տեր ջան, որ մենք եւս երկրի վրա հաղթական լինենք։ Օրնիր մեզ, առաջնորդիր մեզ եւ դու քո վերին իմաստությունը, որպեսզի քո խոսքի դամեմատ կյանք ունենանք, Տեր ջան։ Եվ խնդրում եմ մեզ ամենը ճանելալով մարդկային օրնություններ, ճանելալով մարդկային արժանիքներ, այլ խնդրում եմ իմ Փրկչի, իմ Թագավորի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Տեր օրհնի ձեզ եւ սեվակեղբորը, սիրելի ժառանգորդներ, հանդիպենք հաջորդ կիրակի, սիրելի քերեւեղբայրներ, ժամը 12-ին հաջորդ կիրակի կունենանք հաղորդություն եւ պաշտամունքի վերջում միասին մի փոքր հաց կուտենք, իրար հետ կշփվենք, ավելի մոտիկից կծանոթանանք, իրար հետ լավ հարաբերություն կձևավորենք, դրա նպատակը դա է, որպեսզի մեկս մյուսի հետ շփվենք, իրար խնդիրներից ճանաչենք, իմանանք ոնց կարող ենք օգնել մեկս մյուսին եւ միասին որպես եկեղեցի աճենք։ Ուզում եմ հիշեցնել նաեւ փոքր խմբերի համար, անցած կիրակի կարծեմ հայտարարվել է, մարամասների համար դիմեք սևակեղբորը, լավ կնի, լավ կլինի, որ բոլորս լինենք ինչ-որ փոքր խմբի մաս, որովհետև սա նպաստելու մեր հոգևոր աճին է որպես եկեղեցի կայուն լինելուն։ Նաև նրանք, ովքեր որ ուզում են մկրտվեն, դասերը սկսվելու են, դիմենք Կարին Քրոջը, ձեր անունները գրեք եւ մանրամասների համար ձեզ կդեղեկացնեն։ Այսքանը կտեսնենք հաջորդ կիրակի։